Axolot, Voyaj, Ajaravetu. Խաղաց լոթեր, ընտրիր քո սիրելի վայրն ու շահիր 30 անմոռանալի ճամփորդություններից մեկը եւ քո մասնաբաժինը 800 000 անվճար սպիններից. Ajarabet.am. Միշտ ստացիր ավելի. Նայ քորը սարը. Շիբրեկտեր դու կան ավտոն ջարդը։ Ես ջարդեմ, չէ՞։ Ես ձավ մեջ եմ։ Իսկ ու՞ն ես քնեմ արա։ Այսինքն ես բրախատաշ եմ, դե՞ իրեկաց։ Գերոր։ Ո՞նց ես։ Սկսեմ ինչ մենք չվախենք։ Ես էլ ես, ի՞նչ ես քեզ չարտեմ։ Ո՞նց ես ուզում ասում ճո։ Բայց մենք ուրա իրոք։ Ախա, որս տարը վարա։ Ես պնդական պարջիք դետ չկարը։ Ես ինտարը չսուշ։ Ես մերնա։ Կավրա տերը ճարտի շուշին։ Ես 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 Ինչեր արվալա չուտ։ Հրը։ Ինչ չու արվալա մարա։ Ապտը բայ մարվալա։ Ինչ չու արվալա։ Ինչ չու արվալա։